Մենք շարունակում ենք եթերը, իմ հյուրն արդեն այստեղ է, լուսանկարիչ Դավիթ Հակոբյանն է իմ տաղավարում, բարի լույս։ Բարի լույս։ Հարաբերական տրամադրություն։ Նորմալ։ Նորմալ։ Քեզ չհարցնեմ, վաղ ես արդեն դեժ, որովհետև քո մասնագիտությունը երևի ավելի շատ կախված է թե ինչ պիտի արվի, չէ՞։ Հա, հիմնականում առավոտ։ Հիմնականում, բայց վաղ, որովհետև որովհետև հելնում եմ պատանից նայում Արատը Երևանը թե չէ։ Եթե չի Երևում գործի չեմ գնում, եթե Երևած գնում եմ Արատը նկարում եմ, նոր գնում եմ գործի։ Ամեն օր։ Ну, համարյա էլ երբ որ լինում, որովհետև այտենց ես շարք եմ անում, ամ գիրքեր եմ հրատարակել ու էլի եմ ուզում հրատարակեմ, դրա համար ոնց որ քիչ չի էլի։ Արարատի շարքը ինչքան ժամանակի արդեն անում։ Ահա, երկար տարիներ։ Տարիներ։ Հա, որովհետև ոնց որ ինքը ամեն սեզոն ինչի որ լավ է սիրունա լինում ու բաց է լինում, ու այտենց ինչքան հասկացա, հերախոսով չես լուսանկարում, չէ՞։ Չէ։ Պրոֆեսոր, միշտ կոմոդ խցիկը կա։ Իհարկե։ Հա, որովհետև ուզում էի հարցնել վերջին լուսանկարդ ո՞րն է, թե կուս հերախոսով արած մտածում եմ միգուցե ցույց տա ինչ որ լուսանկար, բայց հետո հասկացա, որ չէ, պրոֆեսիոնալ լուսանկարն է։ Մեր պատեկրանին ի դեպ մենք մեր պատեկրանին տեսնում ենք մասիստներից մեկը։ Հա։ Որևէ օրվա, իսկ նույն էս ռակուրսից են։ Չէ, դա փոխում եմ ամեն անգամ, ինչ որ մի նոր ռակուրս եմ ման գալիս։ Ու տարիներով։ Հա, ու ինքը ինչքան զարմանալի է, բայց ամեն անգամ կարելի է նորովի նկարել, որ չկրկնվի։ Երբ հիշես, երբ էս առաջին անգամ տարվել լուսանկարչությամբ ու երբ որոշեցիր, որ տարվել ես ու վերջ։ Ես իրականում շատ հանկարծակի եմ լուսանկարչության հետ ծանոթացել, հա, ընդունվելով մանկավարժականի գեղարվեստական լուսանկարչություն բաժինը։ Ու տենց 2020 տարի է արդեն, 2002 թվականից, ու տենց շատ սիրեցի ու դարավ ոնց որ ապրելակերպ, այլ ոչ թե ինչ որ աշխատանք կամ մասնագիտություն։ Լուսանկարիչը ինչ պետք է իմանա լավ լուսանկար ստանալու համար։ Դե նայած ինչ ժանրում ես աշխատում։ Դու ինչ ժանրում ես։ Իմ պարագայում ես նոր բառացիկն պաշտոնական լուսանկարիչ եմ, այսպես ասած, նախագահների, ու 2-րդ եւ 4-րդ նախագահների լուսանկարիչն եմ եղել։ Հիմա արդեն ազգային ժողովում եմ աշխատում, ելի նույն աշխատ գործով, այսպես ասած։ Իմ պարագայում ոնց որ ավելի ուրիշ նրբություններ կան, քան ասենք, չգիտեմ, պավելյոնային լուսանկարչի կամ հիմնականում կրեատիվը մի քիչ քիչ է, որովհետեւ կոստյումով գիտեք, առաջի հայացքից տենց է թվում, բայց այնտեղ էլ կա կրեատիվ ու այնտեղ էլ կարելի է գտնել ու դա էլ է իր հետաքրքրությունը ունի։ Իսկ ինչքանով են հեշտ քո այն մարտիկում դու լուսանկարում ես, ինչքանով է հեշտ հարմարվում քո ասածներին եւ այլն։ Քանի որ մենք լավ ռեպորտաժ, մեր առաջի ֆունկցիան հայտ նաեւ ռեպորտաժ նկարելն է, լուր նկարելն է, ու կարելի ասել մենք ենք իրենց հարմարվում, բայց տարիների ընթացքում արդեն այնց է լինում, որ իրենք էլ են մեզ հարմարվում, ինձ հարմարվում։ Հա, ուզում եմ ասել, եթե տեսնում ես, որ մի քիչ աջ ոտքը առաջ լիներ, շատ ավելի լավ կլիներ։ Հայացքով նայելով, բանով արդեն հասկանում ենք։ Որովհետեւ ես վստահ եմ, որ որևէ մեկը չի ցանկանա վատ լուսանկար ունենալ, առավելևս պաշտոնական, քաղաքական գործիչ, դրանք միշտ ավելի ճիշտ լավ լուսանկար են ուզում, ուժը, չէ՞, ամեն ինչ որ տեղը լինի, ինչ-որ ասես մի տեսակ բան չլինի։ Դե ուղղակի գործի բերումը կարող է նույնիսկ ուշադրություն չեն դարձնում, չեն մտածում այդ մասին, բայց տարիների ընթացքում արդեն իրենք էլ են բացում։ Օրինակ մեր պատեկրանից հիմա պաշտոնական էլի լուսանկարներ են, բայց սա արդեն կրեատիվ, ավելի շատ ավելի կրեատիվ է։ Դե արդեն տարիների ընթացքում ոնց որ պաշտոնական լրատվություն նկարել է, ոնց որ շտամպի պես բանա դառնում, այդ ինստինկտյան կոմոդ ստացումը, ավելի շատ մտածում ես ինչ հետաքրքիր կրեատիվ բան գտնես այդ ամեն ինչի մեջ, որը առաջի հայացքից բոլորի համար անհետաքրքիր ինչ որ մի process է։ Իսկ եղել է, որ նախագահ զանգի ասի, այն օրը են որ լուսանկարեցի, ուր են այդ նկարները կուղարկես։ Դե լինում է, որ մոռանում եմ, ասում են ուղարկում եմ, բայց հիմնականում առանց ասելու եմ ուղարկում։ Հիմա այն ասպարեզում, որը դու ես ներկայացնում, շատերը ինքնուս են։ Այսինքն, հա, լուսանկարիչները, հա, վերջի տարիներին նամանակ ունեմ, եթե շատ լավ, ասենք, լուսանկարչական ապարատ լինի, սարք լինի, շատ ուժեղ չսովորածել լինես, միգուցե 17000 հատից երկու հատ լավ կադր ստանաս։ Ես ասեմ, այդ սարքը միջև ասենք, չգիտեմ, այս թվայինի զարգացումը, եթե ունենայիր լավ ֆոտոապարատ ու տիրապետեր, կարայի լուսանկարիչ լինել, որովհետև բոլորը չէին տիրապետում։ Կասես, ինչ պետք է սովորել, որ ես համ կարողանամ այդ կրեատիվը ունենալ, թե անկախ ամեն ինչից սովորելուց ես պիտի ինչ որ մի բան իմ ներսից լինի, որպեսզի կարող։ Իհարկե, այդ պետքա լինի, բայց նաև ավելի շատ կոմպոզիցիա, հա, ասենք, մեր բարագայում, հա, ասենք, այդ ստանդարտ է, այսպես ասած, հա, բաները, որ պետքա մարդը, ու
ճաշակ, եղագիտություն, այդ ամենը շատ կարևոր է, որովհետև նույնիսկ ես մեր գործի մեջ, ռեպորտաժի մեջ, դա շատ անգամ շատ է պետք գալի, նույնիսկ գույներ, գծեր, ամեն ինչ համադրելու համար։ Ինչպես ստացվեց, որ հայտնվեցիր նախագահականում։ Ես աշխատում էի Armen Press եւ հետո Pan Armenian Photo գործակալություններում ու իմ աշխատանքի բերումով ես հար էլ լուսաբանում էի նախագաների նախագահի այցերը, հանդիպումները ու Ձայց Մարտինը, հա, արդեն երջանկայի շտակ, ինքը ոնց որ արդեն պետքա փոխարինեին, երիտասարդ լուսանկարիչ էին մանգալի, ինձ առաջարկեցին տենց 2010 թվականից։ Իսկ սիրեցիր։ Հա, իհարկե, ես միջև ընդեղ աշխատելն էի սիրում։ Լրիվ ոնց որ միջավայրը, հա, իմ կյանքը լրիվ փոխվեց, հա, իմ կյանքը ամբողջովին փոխվեց ու ես դրա համար շատ երջանիկ եմ, ուրախ եմ, որովհետև այն որպես լուսանկարիչ ինչքան հնարավոր ու անհնար երազանքները, ցանկությունները սա իրականացան։ Իսկ նախագահի լուսանկարիչը ունի թիկնապահ եւ վարորդ։ Չէ։ Չէ։ Մենք ենք կես դրույքով թիկնապահ։ Մյուս կեսով էլ մեկ-մեկ վարորդ։ Շատ լավ։ Քանի որ թեման բացվեց, արի մենք ցույց տանք քո ամենատարածված լուսանկարները, իսկ դու ընթացքում կարող ես մեկնաբանել եւ պատմել։ Այս նկարը իմ այս լուսանկարչական կարիերայի ամենասկզբում էր, Ցխինվալի Հուսային Օսեթիայում եմ նկարել։ Ինքը իրականում շատ բան էր, հենց ռեպորտ, ոնց որ այդ ժամանակ ես ընտրություն չէի ել կատարել որ ժանրում աշխատեմ ու հենց ստացվեց գնացինք ռեպորտաժ անելու ու հենց առաջի բաներից էլ իմոտ լավ ստացվեց ու կարծում էդ էլ էր իմ համար ստիմուլ, հա, որ ես էլի այդ բանը ռեպորտաժային լուսանկարչությունը ընտրեմ ու իմ սիրած ամենասիրած ֆոտոներից մեկն է։ Հետո տարիներ հետո ստե պատերազմը սկսեց։ Ուզում եմ հասկանալ, սա բեմա Չէ, չէ, բան բեմադրած չէ, Ցխինվալի դրոցն է, հա, շարժումը ու դաժե էսի լոնկայով եմ նկարել, որը շատ ավելի դժվար է, քան այսօր ցիֆրավայով, որ դնում ենք։ Գիտես, նաև կո պատասխան, երբ որ ասացիր այն ժամանակ, երբ որ չկար էս թվայինը, ավելի հեշտ էր մի քիչ, քան հիմա, որ կա։ Ես մտածում էի հակառակը պիտի լինի, այդ ժապովենովը ամենա։ Այդ առումով, հա, դու նաև այդ նկարածը չէիր տեսնում։ Ահա։ Այս նկարը դե իմ ոնց որ այցեքարտերից մեկն է։ Մետներ, որտեղ որ շատ հաջողություն ունեցավ սոցցանցերում, հա, երրորդ նախագահի նկարը Ռոն Պապի հետ։ Այս նկարի պատմությունն էլ, օրինակ ես այս նկարը որ նկարել էի, նայեցի, իրականում տես չէի հավանել ու չէի հրապարակել։ Հասկանա, որովհետև ինքը մտած չէի մտածում որ մարդկանց կհետա քրքրի, իրականում տեսա, որ իմ կոլեգաներից մեկը նմանատիպ նկար էր դրել, ասի լավ, սպասի, ես էլ դնեմ ու դրեցի ու լավ հաջողություն ունեցա։ Ու այդ IT Հռոմի Պապի Հայաստան IT ոնց որ գլխավոր նկարը չասեմ, բայց բոլորի մոտ է պավորվեց։ Պապին ուղարկեցիր։ Չէ։ Չէ։ Ինչի։ Սա 4-րդ նախագահի լուսանկարն է, հենց էլի Հռոմի Պապի հետ սա ամեն ինչ ոնց որ կապ ունենա, Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարում է։ Ու ես շատ եմ սիրում այս ամեն ինչը կադրի մեջ օգտագործել։ Չէ, չէ, սա շարժման մեջ եմ նկարել ու շատ արդեն տենց այդ ինչ որ գծեր, ինչ որ բաներ փորձում եմ համադրել, հա, իմ այսպես ասած հերոսներին այդ տենց կոմպոզիցիոն լուծումներ տա։ Ես ինձ հետաքրքիր, նրանց արձագանքը քեզ հասնում է նրանց արձագանքը։ Իհարկե, հա։ Որ մյուս անգամ տեսնում են, ասում են, այն տենց կնկարի։ Դե հա, դե հա։ Օրինակ ես շատ եմ Արմեն Սարգսյանին շատ եմ այդ ոճի մեջ նկարել, ինքը արդեն ասում էր հերիքա ինձ տենց այդ ոճի մեջ նկարես, սարքել ես, չգիտեմ, մոդել։ Այս նկարը իմ կիննայի երեխան է, աղջիկս է ու շատ սիմվոլիկային առումով, որ Շուշիի Սուբղազանչեցոց եկեղեցում եմ նկարել ու տեսակ ոնց որ իկոնայա ստացվել, հա, այս նկարը ու մանավանդ ես վերջի դեպքերից հետո այս նկարը իմ համար շատ ավելի արժեքավոր է։ Նախագահական լուսանկարիչ լինելու առավելություններից մեկը ինձ թվում է նաև, որ միշտ կարող ես հանդիպել ու լուսանկարվել հայտի մարդկանց հետ։ Հա, օրինակ այս նկարը պատմեմ, այս իմ ամենամեծ հաջողություն ունեցած ֆոտոն է, Ղազախստանի նախագահ Նուրսուլտան Նազարբայևի նկարն է, ու այս նկարը իմ իրոք ամենամեծ հաջողությունը ինձ բերեց։ Չէ՞ բեմադրած չի։ Չէ, դե ո՞նց բեմադրեմ, հետեւ ասենք Պուտինն է, Լուկաշենկոն է, մեր նախագահն է, չէ։ Ինձ որ ասում են, ես ասում եմ, եթե ես բեմադրել եմ, ուրեմն ես ավելի լավ լուսանկարիչ եմ, որ կարող եմ տենց մեծ մարդկանց հավաքել եմ, միտե պայմանավորվել ենք թաքուն, բայց որ բեմադրեի մեր նախագահի մեջտեղի կանքներ, բայց դե իսկ գոնե ասել ես մի հատ կնայեք նկարեմ, գիտե կտեր ինչ են կատարում, ասենք հարյուրավոր մարդիկ, քիչ ինչի նայում, չէ, մենք հերո ենք, ես հերվից զում եմ արել, բայց ասենք շատ-շատ մարդ կար, մեր բանի ՀԱՊԿ գագաթնաժողովներ, երբ որ երկրների նախագաների մուտք են գործում դահլիճ, հա, այդ ժամանակ ես լուսավորությունը նկատել էի, մենք երկար սպասում էինք իրենց
Ու տենց ես մտածում եմ մեր նախագահը կգա, իրան կնկարեմ, կամ գոնե Ռուսաստանի նախագահը, բայց տենց ստացվեց Նազարբայևը եկավ ու այդ հաջողությունը հենց դրանից էր էլի։ Ու միջով հիմա գիտես, ես մո Պուտինը զանգում ասում են նկարից տենց էլ ես չունեցա ու չունեցա։ Այս նկարի վերջի նկարներ, որը տենց լայն արձագանք կտավ ինտերնետում, Ալեն Սիմոնյանն է, այն ժամանակ նախագահի ժամանակավոր պաշտոնակատարները։ Կայքեմը լուսանկարներ էր պետք, հա, ես այդ պրոցեսում իրեն զանգ եկավ, ինքը ֆրած խոսած, հետո ասի մի այսպես ֆոտո անեմ ու օրինակ Արտասահմանյան նախագահները ունենում են ֆոտոսեսիաներ, հատուկ ֆոտոշարքեր, որ երևում է, որ դա արված է հատուկ գնացել են առանձին տեղ, մենք մերոնք անում են, սիրում են այդպիսի բաներ։ Դե կամաց-կամաց հա տարիների ընթացքում սիրեցին, հա, եղել է, իհարկե եղել է։ Հա, այս էլ է, այսի 2015 թվականին 100-ամյակ։ Նազարբայևից ուժեղ էր էս։ Հա, իրականում հա ու այտենց արձագանք չունեցավ, տեսեք այդ սիմետրիան էլի բռնել եմ այստեղ, նույն խաչենց գլխին մեր սրբադասված բաննա, չէ՞, այդ իկոնան է սրբադասված նահատակների։ Իմ կարծիքով էս ավելի շատ լավ լուսանկար, երևի թե ավելի լավ լուսանկար է, բայց տենց արձագանք չունեցավ ու գնալով ոնց որ տարիների ընթացքում կարծում եմ ավելի կարժևորվի էլի այս ֆոտոն։ Այսինքն կարելի է ասել, որ դու որտեղ ուզում ես կարող ես այդտեղ լինել այդ միջոցառման ընթացքում, որտեղ ոչ մեկին ոչ մի տեղ չի կարելի։ Դե հա, ասենք այդ նախագահական ֆոտոգրաֆ լինելու առավելությունն է դա, որ դու ազատ ես։ Իսկ քեզ ճանաչում են, թե ինչ-որ հակուստ կա կամ ինչ-որ։ Չէ, ճանաչում, արդեն մի ընտանիք ենք այդ ամբողջ թիմը, որտեղ գիշեր ցերեկ տարիներով իրար հետ ենք, ոնց որ մի ընտանիք լինենք, բայց արտասահման գնալուց իհարկե այդ բեյջերով այք հա լինում, որ արդեն շարժվել լինի, էլի։ Իհարկե, որ կարողանաս շարժվել։ Որովհետև քո լուսանկարներից երևում է, որ այնպես չի, որ նույն տեղից կանգնել ուղղակի նկարում ես։ Դե, իհարկե։ Գնում գալիս ինչ-որ կադրեր գտնում։ Ու նրանց հետ դու ես նկարվում։ Հա, մի ժամանակ, բայց այս վերջի տարիներին արդեն էլ հավեսս փախել է։ Էլ չես ուզում, բայց մի քանի ունենք։ Հա, իհարկե, այնպես մարդիկ կան, որոնք կուրստորից են։ Հետաքրքիր երաժշտության նախագահ կուրստորից են, հա։ Անիք շատ կուզեի Ֆիդել Կաստրոին նկարեի, բայց բախտս չբերեց էլի։ Ջասրին գնանք մահացավ։ Ռաուլը բա։ Դե իրան նկարել եմ իրական Մոսկվայի բանի ժամանակ պարադի։ Էս Բերլուսկոնի։ Հա, Բերլուսկոնի լիֆտը բացվեց։ Իսկական էր Բերլուսկոնի։ Հա, մոմից սարկած։ Մոմից կարծես թե լինել է։ Լիֆտը բացվեց, դե լավ դեմս, տես մի անգամից ասի լավ։ Իսկ այս ֆոտոները ով է անում։ Հա, իմ գոլեգաները խնդրում են։ Մտի խնդրեի։ Ես իրականում մի անգամ ուզում եի, հիշում եք, որ Կիմ Կարդաշյանը եկել էր Հայաստան Կանյե Վեստի հետ, որ համերգ եղավ ու գնացի այդ Կարապի լճում նկարելու, բայց շատ էի ուզում Կիմին տեսնեի, ну տես չստացվեց ամեն դեպքում։ Է, ով չի, ով չէր ուզում։ Բայց հետաքրքիր էներ, որ հաջորդ օրը վիդեոներն էին նայում, մարդիկ ֆիքսել էին Կիմին, իմ կողքը կանգնած է եղել, բայց ես չեմ էլ նկատել կերպով բանով էր։ Լուսանկարիչ մարդ։ Է, դե։ Տես։ Որովհետև Կիմը շատ հաճախ թաքուն գալիս է եւ այստեղ մեր մոտ սուրմալու փեթակ առևտուրանում ու վերադառնում Ամերիկա։ Դու նաեւ բնության մասիսի արդեն նկարից երևաց, որ այդ նկարներից էլ ենք հիմա մեր հեռուստատեսողներին ցուցադրում, մի քիչ պատմիր այս բնությունը, նաև դա նրա համար է ման, որ չլճանամ, էլի, որովհետև այդ մենակ։ Իսկ սկսանում ես այն ժամանակ, երբ որ գնացել ես ինչ-որ երկիր որևէ նախագահի հետ, թե հա, օրինակ կոնկրետ այս նկարը հա, բայց հիմնականում վերջին տարիներին դրոնով եմ շատ նկարում, որ ես ինքս իմ համար օրինակ սրանք գնում եմ շապատ կիրակ։ Դրոնով ֆոտոներ։ Հա, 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 վիդեոներ չէ, ֆոտոներ եմ շատ անում։ Ու այդ դրոնն էլ է մի հատ շատ հետաքրքիր բան է, էլի կարելի ասել ժանր, հա, նոր լուսանկարչության, որտեղ լրիվ ուրիշ տեսանկյունից ենք տեսնում այն, ինչ որ մենք ամեն օր տեսնում ենք, ու դա էլ է իմ համար շատ տենց մատ։ Դու ասացիր, լրիվ ուրիշ ինչ որ նոր ուղղություն է, որը այդ դրոնը անպայման չի միայն վերևից նկարի։ Կարող է շատ ներքևից էլ նկարի, ամեն իհարկե, արդեն քո ֆանտազիա է ցանկանում։ Այսինքն ձերքերը ու հայացքը երկարում է ու գնում միանշանակ, այն ժամանակ գնում ես մի հատ ինչ որ չգիտեմ, թմբի մոտ կանգնում ես, ուզում ես կադր անես, հա, ու քեզ սահմանափակում է, իսկ էսի դու կանգնած այդ տեղից ինչ ուզում ստանում ես։ Իսկ քաղաքական դաշտում լուսանկարիչ լինելով, քաղաքական անցուդարձից տեղյակ լինելը պետք է պարտադիր է, կարծում եմ պարտադիր է, եթե չտեղյակ չլինես, նաև չես կարողանա լավ լուսանկարներ ստանալ, որտեղ որտեղ նաև հակադրություն, բաներ պետք է սաղ բոլորը տեսնես, ով ում հետ ունի, ինչ ունի։ Այսինքն մենք գնում ենք լավ բան խոսելու, թե վատ բան խոսելու, ըստ դրա արդեն դու մտածում ես, թե նաև ով ում հանդեպ ինչ տրամադրվածություն ունի, այդ ռեակցիաները պետք է բռնես, շատ կարևոր բան է, պետք է իմանաս։ Օրինակ ես միշտ էլ, չգիտեմ, մեր դե նախագահների հետ ինչքան գնացել եմ, միշտ օրինակ, չգիտեմ, մեր հարևան, մեր հակառակորդ երկրների ղեկավարների հետ հանդիպումներ, միշտ այդ ռեակցիաներն եմ փորձել գտնել, որսալ ու շատ անգամ տենց հաջողվել է։ Ու նույնը նաև մեր ներքաղաքական, հա, վիճակում էլ պետք է ամեն ինչին դիրապետես, որ լավ ֆոտոներ ստանաս։ Ամսվա
կտրվածքով կամ տարվա, ինչքան ժամանակ տոկոսային, եթե հաշվենք, ինչքանով ես բացակայում ընդհանրապես։ Ես այն անգամ հաշվեցի 63 երկիր եմ գնացել, բայց երկրներ կա շատ-շատ անգամ, որտեղ, չգիտեմ, Ֆրանսիա, Ռուսաստան շատ-շատ են գնում։ Նայած ժամանակ Ամերիկա քիչ։ Համատաբար քիչ, այլ հեռավորությունն է բանը, բայց օրինակ այս տարի ես արդեն 9 երկիր եմ գնացել, դա նաև ստեղծագործական։ Իսկ ամեն մի գնալը ամենակիչ ինչքան է տևում, երևի մի շաբաթ։ Դե նայած, չէ, քիչ, լինում է մի գիշեր, երկու գիշեր, մենք երրորդ նախագահի ժամանակ, չգիտեմ, մի քանի ժամով են գնացել եկել, ասենք, նույն Բրյուսել են գնացել, մի քանի ժամ մնացել հետ ենք եկել։ Բայց վերջի ժամանակներ նաև այդպես ստեղծագործական այցերել եմ, այն այս ցուցահանդեսներ, բաներ, օրինակ Արգենտինայի գնացել, Ուրուգվայ անցած ամիս, այդպես բաներով եմ զբաղվում, էլի։ Շատ լավ։ Մենք փոքր լինենք, մասնագիտություն հարցնեին, իմանայինք, որ կարելի էր քաղաքական լուսանկարչություն ընտրել, ու Բելգիայից չէի էլ գա, եթե մի օր Բելգիա գնայինք։ Շատ լավ։ Եվ վերջում մի քիչ էլ ընտանիքիդ մասին կպատմես, արդեն երկու զավակ ունես, նրանք ինչպես են քո աշխատը։ Դե ասենք նույն տղաս, ասենք ֆոտոն հենց տեսնում է, չեմ կարողանում նկարել, չեմ կարողանում նկարել, որտեվ գալիս է, ուզում է վերցնի, շատ է սիրում։ Չես առել մի փոքրիկ։ Դե ունեմ շատ ապարատներ ունեմ, որից մեկը տալիս եմ նկարում, հա, տենց։ Բայց չգիտեմ, ուզում եմ ինքը ֆոտոգրաֆ դառնա թե չէ։ Չես, չգիտեմ, երեսին։ Դե եթե տես, եթե օրինակ ուղակի ժառանգաբար մասնագիտությունդ կարող ես թողնել որդուդ, թող մեծանա, արդեն այդ դու լրիվ տեղերը գիտես ամեն ինչ, կարող ես ուղակի։ Հա, միգուցե։ Դե ինչ էլ, իսկ ձեզ ով, իսկ ընդհանրապես կամ արդ ով, եթե դու ուզում ես ընտանիքով նկարվել լուսանկար, ինչ որ մեկ։ Այս ընկեր ունեմ Կարենը, որը ավելոնային լուսանկարիչ է, դեպքերում խնդրում, բայց շատ քիչ եմ նկարվում, օրինակ նույնի երեխեքի նկարներ գրեթե չունեմ, ու շատ քիչ եմ նկարում։ Այս հենց հիմա բացահայտեցինք, որ մի քիչ դրանք շատ պիտի անես, շատ լավ, շնորհակալություն, հուսով եմ, որ կգա ժամանակ, որ լուսանկարչի հետ նաև փոքրիկ լրագրող կտանեն, որ գնա տեսնի ինչա կատարվում, հետ գա, նյութ չանի, նյութ չանի, չէ, նյութ անող լրագրողները, դրանք փոքրիկը չան, լուրջ լրագրողներն են աշխատ, իսկ օրինակ կար փոքրիկին, որ ուղղակի նայի ինչա կատարվում, եթե այդ տեղը ազատվի մի օր, իմացեք, որ ձեր խոնար ծառան պատրաստ է այդ ծանր պարտականությունը կրելու։ Շնորհակալություն, մենք շարունակում ենք եթերը։ Տեսեք, եթե երևում է պատուհանից մասիսը, լուսանկարեք այն սարքով, ինչը կընկնի ձեր ձեռքի տակ, իսկ եթե չի երևում, հաստատ մի քիչ աչ կամ ձախ անեք կերևա, լուսանկարեք ու լավ կլինի ամեն ինչ։ Շարունակում ենք եթերը, արթնացեք, միացեք մեզ, պետք է դեռ մեր անելիքները հասկանանք։